Բարի լույս իմ հետևորդներին, բարի լույս ողջ հայությանը, ոմանց մոտ հիմա բարի երեկո է, մեզ մոտ էլ դե բարի լույս է։ Ինչևիցե թող օրը բոլորիս մոտ էլ բարի լինի։ Ես երկրորդ բաժակ կոֆես եմ խմում։ Մի հատ Ամալիայի հետ եմ խմել առավոտ շուտ, և սա էլ խմում եմ արդեն Աշոտի հետ։ Տղայիս հետ խմեմ ու անցնեմ, համարյա գործերս վերջացրել եմ, մտածեմ ինչ եմ պատրաստելու։ Ձայները դե արդեն մեկ-մեկ ձայներ, դա վերանորոգում է, Ամալիայինք են իրենց տունը մի փոքր վերանորոգում անում, ձայները լսվում է, ոչինչ, բոլորիս մոտ էլ ստացվում է, մենք էլ ենք անում, միայն թե ժամեր կան, գիշերվա ժամերին կարևորը չանեն, հետո մի քանի օրից գործի կգնամ, արդեն շատ շուտ ավելի կարթնանամ ու իմ գործերով, որ մնում եմ տունը, արդեն վատ եմ սովորում, էլ ոնց որ թե չուզեմ գնամ, ցանկություն չեմ ունենում գնամ աշխատանքի, բայց դե ես սիրում եմ իմ կոլեկտիվին, իմ անձնակազմին, շատ հաճելի մարդիկ են, շատ հաճելի անձնավորություններ են, սիրում եմ։ Եվ մեկ-մեկ ասում եմ, ուզում եմ, որ գործից դուրս գամ ու իրենց էլ ասում եմ, երևի որ իմ աշխատանքային ընկերները շատ լավն են, դա է ինձ պահում, որ ես գնամ աշխատանքի։ Չգիտեմ, սիրելի հետևորդներս, չգիտեմ ինչ ասեմ։ Աշոտ, կոֆեն պատրաստ է արդեն։ Լիլիթը դասի, այ, իր ինչ սարքեմ, ինչ եփել այսօր, այս հարցը տանջում է բոլորիս, այնպես չի, որ բան չկա։ Մտածում եմ, ինչ եփեմ, ինչ պատրաստեմ, որ բոլորս էլ ուտենք, թե չէ պետք է անպայման առանձին Լիլիթի համար ինչ-որ մի բան սարքեմ։ Այնքան վատ ա, որ ընտանիքում տենց չուտող են, հա, ընտանիքի անդամները չուտող են, չեն ուտում, շատ վատ ա, այն մեկը այն չի ուտում, այն մեկը սոխով չի ուտում, այն մեկը բիբարով չի ուտում, վայքի բարբառով ասեմ, ու շատ են այդ արտահայտությունը ասում, ասում են՝ քարեն կակող ամեն ինչ ուտում են, հիմա իմն ա, ամեն ինչ էլ ուտում եմ, ճիշտ ա, կան այնպիսի բաներ, որ չեմ սիրում, դե մարդ պետք է ամեն ինչից էլ օգտվի, լինի բանջարեղեն, լինի ճաշատեսակներ, մսի տեսակներ, բոլորն էլ հարկավոր են մարդու օրգանիզմին, վիտամիններ են, բայց կան շատ մարդիկ, մեկը սոխ չի ուտում, մեկը կանաչի չի ուտում, մեկը այն չի ուտում, բայց շատ վատ բան է, այո։ Մարդ ինչքան էլ հավելյալ վիտամիններ խմի, ընդունի, կա բնական մթերքներով, բնական այդ բանջարեղենի, մրգի միջի վիտամինները ավելի լավ են, մանավանդ որ նրանք Վայոց ձորի մրգերն են, Վայոց ձորի մրգերը շատ տենց քաղցրահամ, յուրահատուկ համ ունեն, կարելի է ասել, են օրգանիկ է, մի խոսքով շատ համեղ է մեր Վայոց ձորի բերքն ու բարիքը։ Տես, ես Արտաշատից եմ, այնտեղի միրգն էլ է համով, բայց մեզ, հա, կանի դնեմ, մեր կոֆեն խմենք, Աշոտն է եկավ։ Շատ երկար բարակ մտածեցի և որոշեցի դդմիկ պատրաստել։ Շատ լավն են, չէ՞։ Լիլիթն էլ է ուտում, Աշոտն էլ, ես էլ։ Այնքան դալար են, որ լավ լվացել եմ ու կեղևները չեմ մաքրում։ Միանգամից արագ կտրատեմ կաթսայի մեջ ու եփեմ։ Չգիտեմ, ամբողջը սարքեմ, թե ոչ։ Երևի երկու հատ սարքեմ, այն երկու հատն էլ կարելի է կարտոֆիլի հետ կոտլետ պատրաստել։ 4 կես եմ անում ու կտրատում։ Ահա, այդքանը բավական է, չմնա, թարմը թող լինի։ Ահա մի այսպես յուղ էլ դնեմ։ Ասեմ, որ իմպերիա յուղ եմ օգտագործում, շատ հաճախ մեկնաբանություններում տեսնում եմ, որ գրում եք կարագալի յուղ, սարքի, դու առողջ սննդի կողմնակից ես։ Ասեմ, որ միայն անարատ յուղը դա տնական յուղն է, կովի կաթից պատրաստած։ Բայց ցավոք չկա։ Դուք ինչու եք մտածում, որ կարագները մաքուր են։ Մաքուր ոչինչ չկա։ Յուղն էլ, քանի որ հալած համով է, այնպես չի, որ վատ է, համ է գալիս։ Սրա մեջ կարող եք ըստ ճաշակի ավելացնել պղպեղ, վերջում կանաչի, շատ համով է, բայց ես չեմ լցնում, Լիլիթը չի ուտում։ Թեյնիկը ես կոճապղպեղ ունեի, իմբիր, կտրում եմ կոճապղպեղով թեյ պատրաստեմ։ Շուտվանից առել էի ու չէի, մոռացել էի սրա գոյության մասին։ Հենց մրսածել եմ, դեռ չեմ ապաքինվում, սիրելի հետևորդներ։ Այս կոճապղպեղի թեյը ինձ շատ հաճելի ու դուրեկան է։ Ամբողջն էլ անեմ, մի մեծ թեյնիկ եփեմ, մինչև երեկո կխմեմ։ Վաղն էլ որ մնա, էլի կխմեմ, մեկա չի փչանա։ Տաք ջուր եմ լցնում։ Նորից եռացնելու եմ։ Որոշեցի կոճապղպեղին վարդ ավելացնել, այն մուրաբայի վարդերն են, այնքան էլ լավն են նման բաներ, այն որ չորացնեն, բույսեր, խոտեր, ահա։ Ահա, վարդ։ Երկու հատ, հա, շատ չէ։ Մի քանի րոպե թողնում եմ, թող եռա, որ այդ իրա այդ համը հոտը տա, թրմելով այն կծվությունը, հետաքրքիր բույրը չի զգացվում։ Սա վերջ։ Խմեմ։ Մենակ թե անցքը չփակվի ու առանց շաքարավազի եմ խմելու։ Նստեմ ու տակ-տակ խմեմ։ Հետաքրքիր հիվանդություն ա։ Ոնց որ թե նորից տենց բորբոքվի ու նորանա։ Երեկ էր կոկորդս ցավում, բայց դե թեյերով տենց անցկացրեցի, մոռացել էի ես հրաշք կոճապղպեղի մասին։ Ասեմ, որ կոճապղպեղից շատ լավ մարինադ ա լինում, այն սուշիների հետ մատուցում են, միայն էդ եմ սիրում, շատ համով է այդ կոճապղպեղի մարինադը։ Օրինակ իմ երեխաները ընդհանրապես չեն սիրում, մեկ էլ հիշում եմ այն կորոնայի ժամանակ էր, որ խորհուրդ էին տալիս կոճապղպեղ խմել, կոճապղպեղով թեյ խմել ու ասեմ կոճապղպեղի կիլոգրամը, վայ, էդ ինչքան էր թանկացել, եղել էր ոսկու գին, այդքան թանկացել էր։ 20 քանի հազար էր հասել, ախ ասեք ինչը չէր թանկացել, էլ դիմակներ չկար, թանկ էր, դեղորայքը, մի խոսքով ամեն ինչ չէր ճարվում։ Այ մի հատ խառնեմ չվառվի։ Արդեն համարյա եփված է, հա։ Եկել է, մի փոքր էլ աղ լցնեմ։ Մի հատ էլ ձուկը կոտրեմ ու վերջ։ Հիշում եմ մի տարի ուրեմն կոճապղպեղ ունեի տանը, օգտագործում էի ու ցելոֆոնով փաթաթել Դրել էի մի անկյունի վրա, օրերից մի օր գտա, տեսա, որ ծլել է, նույնիսկ կանաչ ցողուն է երևում վրան։ Ես էլ տնկեցի ծաղկամանի մեջ, աճեց, վլոգ ունեմ նկարած, փոքրիկ կոճապղպեղներ կար տակը։ Պատկերացրեք, որ հողամասում աճեցնեք, ինչքան լավ կլինի։ Կարելի է գարնանը փորձել։ Այն փետրվար ամսին բերել, առնել տունը, պահել ծլի, ծլացնել ու տանել հողամաս տնկել։ Գետնախնձորի եմ ես նմանեցնում կոճապղպեղին։ Այնքան լավ եղանակ է, դե արի էս եղանակին նստի տունը։ Որոշել էինք հողամաս գնանք, էն էլ Աշոտը տեղ գնաց, տեսնեմ կգա կհասցնի, գնանք մի քիչ գործեր անենք, տեսնենք ինչ կա, չկա, գանք։ Սա պետք է մի քիչ ուշ անեի, բայց կարող է տանից դուրս գամ, գոնե Լիլիթը գա, ուտելու բան լինի։ Կանաչ, կանաչ բացատում, վազվզում եմ, թռչկոտում։ Որոշել էի, որ շատ անեի, մի քիչ կաթսան մեծ է, բայց դե ոչինչ, հոգին ա, չելավ մեջից փափով գնաց։ Անջատեցի, թող մնա, Լիլիթս կգա կվայելի։ Սիրելի հետևորդներ, ծանոթ վայրէջ է։ Երեկ սենց անցա, վեշս այնքան էլ ծանր չէր, չֆայմեցի, որ հող տանեմ։ Հետևորդուհիս ինձ դափնու տերև ա նվիրել ու այս քանի օր ա չենք տնկել։ Ծաղկամանները կա, հող չկա։ Այս կողմի վրա էլ էս վերևում լավ հող կա, դե անցուդարձ արել եմ, տեսել եմ, արդեն գիտեմ։ Եկա այստեղ մի քանի տոպրակ լցնեմ, գնամ, Աշոտն էլ տանը չէր, եկած կլինի, Աշոտի հետ կտնկենք, ափսոս ա, փոքրիկ իրանք տնկիներ են։ Սերմը ցանեմ, լինի, չլինի, պատրաստին կա, մարդը այդքան տեղ բերե հասցրել ա, չփչացնեմ։ Ու իմ սիրած վայրն ա, այսօր երեկ էս աղբյուրը չկար, այսօր կա։ Խմելու ջուր։ Հողը լցնեմ, կգամ ձեռքերս կլվանամ, լավ ա։ Այս կողմից եմ վերցնում, հենադրել եմ այնտեղ։ Որ ասաց փափուկ, հետաքրքիր, այստեղ հող կա, որ ինքը պարարտանյութով էլ ա, օրգանիկ պարարտանյութով էլ ա, փայնոտ հող էր, որ լավ աճի։ Սենց մաքրում եմ էս ապակին, էս հողի տեղը էս վերջերս եմ հայտնաբերել, լավ հող ա։ Հա քանդում ես, ինքը քանդվում ա։ Մի հատ փոքրիկ սահուկ չունեմ հողի։ Այդքան հողի հետ աշխատում եմ, ոչինչ, լավ կլվանամ։ Փայտով այսպես քանդեմ, լցնեմ, գնամ։ Մի հատ տենց քար-քարոտ, քարի կտոր չկա։ Անպայման փայտ ա պետք քանդելու համար։ Ահա, գնամ լվացվեմ, հողս լցրեցի։ Էլ երեք տոպրակ 3 տոպրակ։ Ինքան հավես ա, չեմ ուզում տուն գնամ, բայց դե գնամ տնկեմ։ Էն պարարտանյութերով հարուստ հող, հումուսով, օրգանիկ պարարտանյութերով հարուստ հող։ Կուզենին լրիվ տերևաթափ ա եղել։ Խաղաղը ինչ լավ կանչում ա։ Դե ես էլ նկարահանումով չեմ կարող գնալ, սիրելի հետևորդներ, որովհետև ձեռքերս զբաղված են։ Հասնեմ տուն, կնկարեմ։ Սիրելի հետևորդներ, մի քանի գնումներ ենք արել, շատ բան չենք արել։ Ուրեմն յոգուրտ, էս անձեռոցիկից, որը շատ լավն ա թե որակապես, թե քանակապես և թե գնապես։ Շատ հարմար ա, միշտ սրանից ենք վերցնում։ Մեկ տուփ ձու եմ վերցրել, դե տնական ձու չեն ուտում երեխաները, դրա համար չեմ վերցնում։ Աշը կեչուպ կծու, ես դե պատրաստած ունեմ տոմատատիպ կծու բաներ։ Սրանք են, էս սա է հավանում, մածուն Մարիանայի, սպասքը պատրաստենք, նրբ երշիկ, որը հիմա խաշելու ենք ուտենք, և այս անգամ գնդևազի պանիր չկար խանութում։ Ինչու չկա խանութում գնդևազի պանիր և գնդևազի այն պղպեղով տեսակի պանիրից։ Ինչքան ենք ման գալիս, չկա։ Մենք սպասում ենք, ուղարկեք։ Մենք սպասում ենք գնդևազի պանրին, շատ համով պանիր ա։ Ժավելները դու։ Ժավելն էլ դրեցին ներքևը, ժավել էի վերցրել, երկու հատ տաք հաց, թարմ է։ Ինչու այս մեկը այսպես կապեցի, որովհետև տանը էլի հաց ունենք, վերցրել ենք սա, այսպես դնում եմ սառցախցիկ, վաղը հանեմ, նույն ձևի է, ոնց որ նոր թխած լինեն։ Եթե երեկոյան էլ պետք լինի, կարող ենք հանել։ Սա սառցախցիկ, դուք էլ պահեք այս ձևով։ Ու հիմա սրանք խաշենք, մենք մեր ուտելիքը ուտենք, անցնենք գործի, պետք է դափնու ծառերը տնկենք։ Դե ես իմ գործերը անեմ, առաջին հերթին հացը դնեմ սառցախցիկ, երբ պետք լինի։ Պետք է մառազիլկա ես դնում։ Սառցախցիկն ա։ Մառազիլկա դնում ես, սա ծառուց ենք ուտելու առավոտ։ Չէ, բան չի լինում, հետ ա գալի, կփորձես, ոնց որ նոր թխած, հանած հաց։ Ես մի քանի անգամ դրել եմ։ Ու այսօր նրբ երշիկով սնվել, դե Լիլիթի համար ինչ էի պատրաստել։ Լիլիթի համար պատրաստել էի դդմիկ, կաբաշկա էի ձևով սարքել։ Ահա։ Սա խաշենք։ Սիսիանն ենք վերցրել, տեսնենք Սիսիանի պանիրը ոնց է։ Դեմ պլեն, հա։ Բա ինչ ես արել։ Չամիչները վերցնենք։ Տեսա՞ր լոբին, կանաչ լոբին 1000 դրամ էր սուպերմարկետում։ Տատին ծախի, ահագին կլինի։ Վերջապես էս չամիչն էլ սենց պոչերից ազատեցի, ընտիր չամիչ ա եղել։ Հիմա սրանք վերցնում դնում ենք ընդ, այնտեղից այնտեղ։ Լավ, այս անկյունը կա այստեղի։ Մամա, որտեղ մի բա ինչ ա։ Մերին եմ էլ։ Հացը դնենք, հացը ուտենք մեր։ Այստեղ Աշոտ քո ծիծակից էլ ա պրծե, վերջացել, ծիծակ չկա։ Ափսոս։ Թթու մթու։ Դուխի եմ առել աշին։ Օծանելիք։ Բայց մի պայմանով, որ Հա, դուրսը կփչեմ, բայց դե կփչեմ, կտամ քեզ կետ։ Կետ։ Բայց ես դա դուրսը դռան դեմը կփչես, կտաս ինձ, կգնաս։ Ես չեմ կարում այդ օծանելիքի հոտերը տանեմ։ Գլխացավ, վատանում եմ, լավ չեմ զգում ինձ։ Էս ա կեչուպ, ինչի կեչուպ առեր, կալվեր։ Էնի կծու է, էդի քաղցր։ Էս քաղցր ա։ Սպասեփեմ հիմա, թե վաղը կեփեմ։ Արժի հիմա եփել, չէ՞։ Վաղը։ Վաղը։ Ինչի՞։ Սպասեփեմ։ Ինչը պետք է անես, ես էլ այնն չեմ անի։ Դնում եմ վրան, էլի վրաս։ Հա։ Մի հատ հələ տեսնեմ սպասի ձավար ունենք, թե սպասի ձավար չունենք, լավ։ Կոճա պղպեղով թեյն ա, տեսեք ինչ լավ գույն ա տվել, թող եռա խմենք։ Էս Ամալյան է կգա, հրավիրել եմ թեյ, մի հատ խմեմ, մի հատ էլ իրա հետ կխմեմ։ Վերցնեմ, այս անգամ գնամ միջանցքը նստեմ, իմ թեյը վայելեմ։ Այստեղ տեսեք ինչ է կատարվում։ Աշոտը մեր, Աշոտ, այդ հողերն է դիր այդ բանի վրա, ցելոֆանի։ Այդ։ Որ էսի ծակը։ Հա։ Դիր։ Աշոտը մեր դափնու ծառերն է տնկում։ Էս ինչ ա։ Էս էլ Փոքր ա, էսի ասում է։ Թեյը։ Ահա։ Մամա, էս նենց էս ծակ է, էս հողը թափելու ա։ Ուր ա, հələ տենա։ Չէ, չի թափի։ Լավ։ Նայած նույն տեղից եմ բերել, լավ հող ա, չէ՞։ Էս ինչ էր ա մեջը։ Բաներ ա, ձեռնոց ուզում ես հագնես, թե չկա ձեռնոց։ Դու էլ իմ նման չես ուզում ձեռնոց հագնել։ Ջուր էլ բերեմ, աշ։ Հեսա փակած դնեմ, որ ջրես։ Մի քիչ խոսա էլ։ Բայց շատ քիչ լցրիր հողը։ Հանեմ մի քիչ Հա, մի քիչ, մի քիչ էլ հող լցնոր։ Այսքան հողը լավ է։ Լավ է, էլ շատ մի։ Լավ չի թո։ Լավ հող եմ, չէ, բերեմ։ Հող է էլի։ Յա։ Ոնց է շատ բան կա մեջը։ Դե գնացել եմ ծառերի տակից, տերև, չոփ, տարել եմ Հիմա շունշանգալ ասես։ Հա։ Ընդ։ Շունշանգալ։ Ես էս ձեռը մեջը։ Սա մեկ։ Զկեռի ծառը գարունը կտանենք հողամաս։ Ինչ զկեռ։ Վայ, զկեռ եմ ասում, մոշմալայի ծառը։ Ես էսը տակից ջուրը թափելու է։ Դիր էս կողմ հետ մեկը։ Խոսած։ Դու որ կողից խոսում ես, չէ՞, իմ մոտ սաղ պռավալ է այդում։ Յա։ Բան չեմ ասել։ Էս կոճերից է էլ աճում են, որ տվել են։ Մեկը գրել էր, այդ կոճերը պիտի չորացնեք, նոր տնկեք։ Ուրախությունով լինի, կպնեն մենակ։ Հա, դե զակատ եմ փակում ուրախությունով։ Լավ, չասիր։ Գոհարը Մեղրիից հասցրել է այսքան տեղ, պիտի կպնեն։ Իրավունք չունեն, որ չկպնեն։ Հեսա կասի ես լավ չտնկի, դրա համար չորացավ։ Չէ, լավ տնկել ես։ Հետևորդներն էլ են տեսնում, որ լավ տնկում ես։ Ասում եմ բաղջդ բերենք, քանդենք, դնենք զալը։ Ինչը։ Բաղջդ։ Հողամասը, ինչի։ Մոտիկ լինի։ Կզբաղվես էլի տան մեջ։ Ձմեռը բերենք տուն, այն այ ծաղկամանները դրա մեջ չդնես, բալկոնը այսրա չափի դույլ կա։ Էսի դրա մեջ անեին դրա։ Ինչի՞ էնի սիրուն էր։ Ուզում ես սիրունը մեզ ծաղկամանի մեջ լինի։ Արդեն ուշ է։ Դե արդեն ուշ է։ Էն կարողանենց աճի գա նրանից սիրունանա, չես կարա ասես։ Ամեն ինչի նվազն է, հա, լավ է։ Տներն էլ տաք ա, չէ՞, աշուտ։ Ճիշտ է, վառարանը դրել ենք, գազի վառարանը, բայց դե տեսնում եք, չենք Ես ոսկորներն ես հանե բերել։ Չլինի գերեզմանոց ես քանդել, այ կնիկ։ Հարուստի գերեզմանոց է, էլի։ Սովորական տեղից լցրել եկել եմ իջ գերեզմանոց։ Ինչ ա իմ ասում, խոսքս կտրեցիր։ Ուզում եմ ասեմ, որ չենք ջեռուցում, բայց կարճատև տանն ենք, տաք ա։ Այս ծաղկամանները ում սենյակն ենք դնելու։ Իմ սենյակ չմտնի։ Ում սենյակն է արևկող։ Քո։ Քո։ Իմ սենյակը մի թե չէ կշպրտեմ կեթա։ Ծաղ։ 2 տարի սենյակս ես իմ ինչ էիր սարքել։ Ինչ էի սարքել։ Սկլադ։ Լրի։ Ասել Լիլի։ Ինչ ասես կճարեիր։ Ասում ա սկլադ։ Նոր տարվա եղած ասներ հիմա լցել էիք սենյակը, չէ՞։ Ասիր նոր տարի հիշամ։ Լիլի, տոնածառ կա Լիդերում։ Ինչքան։ Դու որից ես ուզում։ Որ չի տեսել, ոնց ասի։ Էն որ Էս շենքից մեծ։ Որ ձյունի փաթիլների պես կա, Էդի սիրուն չէր։ Սիրուն չէ։ Նա, տենում ես, Լավ, գիտեմ, էլի։ Լիլիթը կգնանք կտեսնենք մի օր։ Հեծանիվ հիմա ո՞վ ա քշում, որ դու քշես։ Ես կդնեմ, աշունը Որ Սմարա իրեն նույն օրը հաց է ասում, այդ ինչ եք անում, ուտում եք։ Ինչը։ Չես տեսել։ Ո՞րը։ Այն դերասան կա է, որ տաքսի բանի դերատանում։ Հա։ Կնիկը զանգում է, ասում է, հաց բեր հետդ, ասում է, արա այն օրը հաց է ասում է, չեմ ջոկում, ուտում եք։ Տնկեցինք 3 հատ, տեսնենք կկպնեն, չեն կպնի, հնարավոր է կպնեն, հնարավոր է չկպնեն։ Այսի սենց է, աս էլ սենց։ Հիմա սա, Այս մողվեսը ուր է։ Հա, խամյակին էլի Լավ, հիշա։ ինձ մի ցույց տուր։ Հələ բեր, Չասեմ ես էլ եմ, պուպսիկ մուպսիկ բաներ ա անում։ ես էլ եմ սիրում խամյակին։ Հələ բեր։ Ինչքան լավն է այս սատկածը։ Ինչքան լավն է, այ սատկած, այ սատկած։ Հələ, Լրիվ զոքանջի աչքեր ունի։ Կարմիր էլ ունի։ Մունա։ Տեղն է, ուզում է թե հարևանի հետ կոֆե խմի, չեմ թողում։ Լուցկիով պիտի վառես։ Բեր էլի։